Այսօր էր խաբելու օրը, թե վաղը։ Մի խոսքով, շնորհավոր ապրիլի 1։ Ասել էի, որ ցույց եմ տալու իմ խնամքը այս պրոդուկտներով։ Եկեք սկսենք։ Առաջին դնում ենք այս պաստատ պեդերի։ Լավ, խոնավեցի։ Ես Մի հատ էլ դնում ենք ճակատին։ Ես հիմա մի քիչ շատ տարօրինակ տեսք ունեմ, բայց ոչինչ։ Ինչև այս պեդերը իր ֆունկցիան կատարի, եկեք միասին կոֆե պատրաստենք, սուրճ խմենք։ Տան սուրճերի տեսականի ձեզ ցույց տամ։ Երևի հիմնականում միշտ եմ օգտագործում մակկոֆե կապուչինո։ Կապուչինո այսպիսի ժոկեյերը շատ վատն են, դրա համար մինչև հիմա մեր տանն ա, մի շաբաթից ավել ա տունն ա։ Հաջորդ փուլով օգտագործում ենք իմ ամենասիրելի տոները։ Ես Վանում ենք այս սերումը 60 այստեղ, որովհետև խոնավանա, իսկ ես խոնավացնում շուրթերս։ Իմ շուրթերը բավականին չորանում են ու ես դեռ չեմ գտել նորմալ միջոց, որ լուծում տա այդ խնդրին։ Մի քիչ լավ եղանակ ա։ Վանում ենք խոնավեցնող այս կրեմը։ Տոնայինի տակից ես մի անգամ օգտագործել եմ, շատ լավ ա խոնավեցնում։ Ամբողջ օրվա ընթացքում տոնայինս գիտեք ոնց ա մնացել։ Իդեալական խոնավեցել ա դեմքս։ Եթե նմանատիպ կոնտենտը ձեզ դուր է գալիս, կարող եք միանալ իմ էջին։